Սեպտեմբերի 15-ը ժողովրդավարության միջազգային օրն է, իսկ ինչ է ժողովրդավարությունը ձեզ համար և արդյոք այն ձեզ անհրաժեշտ է։ Ամերիկացիներն ավանդաբար ժողովրդավարությանը մոտենում են յուրաքանչյուրի անհատական իրավունքների արժեքի և ազատությունների տեսակետից։ Վաշինգտոնում բնակվող Ջանի Չիքի խոսքով ժողովրդավարությունը անփոխարինելի արժեք է։ Ինձ համար դա հնարավորություն է յուրաքանչյուրի ձայնը լսելի դարձնել և ազդել իշխանության վրա։ Չիկագոյից ժամանած Վելիշա Հումսի համար իրական ժողովրդավարությունն այն չէ, որի մասին գրքերում է գրված։ Ժողովրդավարությունը դա բոլոր տարբեր ձայների միաձուլումն է։ Նրա խոսքով բոլորիս միջև առկա են և կմնան բազմաթիվ տարաձայնություններ, սակայն անհրաժեշտ է հիշել կարևոր մեկ բան։ Բոլորս մարդ արարածներ ենք և երբ խախտվում են մեկի իրավունքները, խախտվում են բոլորի իրավունքները, ու թեև մենք կարող ենք տարբեր նախընտրություններ ունենալ, դրանք բոլորը պետք է հարգվեն, քանի դեռ չեն հակասում մյուսի իրավունքներին։ Միչիգնից ժամանած Օլի Ջանսոնի համար ժողովրդավարությունն առաջին հերթին մարդու լիակատար կյանքի ապահովումն է։ Ժողովրդավարությունը ես հասկանում եմ որպես համակարգ, որը թույլ է տալիս յուրաքանչյուրին ապրել ու աշխատել իր ցանկացած տեղում և լիարժեք իրականացնել Աստծո կողմից յուրաքանչյուրիս տված ներուժը։ Որոշ վերապահումներով ժողովրդավարության կողմնակից էին նաև Վաշինգտոնի փողոցներով զբոսնող արտերկրացիները։ Այսպես Թուրքիայից Վաշինգտոն սովորելու ժամանած Հադիջա Գունդուզի կարծիքով իրական ժողովրդավարություն չկա և ոչ մի տեղ։ Ես իրական ժողովրդավարություն եմ ուզում, երբ մարդկանց ձայներն են որոշիչ։ Լիբանանից Վաշինգտոն տեղափոխված Մարվան Աբուֆադելի համար ժողովրդավարությունն այն է, երբ մարդիկ հնարավորություն ունեն ազատ առանց բռնությունների ընտրելու սեփական իշխանությունը։ Կարծում եմ, ժողովրդավարությունը կառավարման լավագույն տեսակն է, որը թույլ է տալիս պայքարել կոռուպցիայի դեմ և պաշտպանել մարդկանց։ Ամերիկացիներից բացի ժողովրդավարությանն անվերապահորեն աջակցում էին Ավստրալիայից ժամանած Ռիչարդ Նուլիզան, որոնց խոսքով ժողովրդավարությունն աշխարհում ամենակարևոր բանն է։ Հետաքրքիր է, ժողովրդավարության մասին հնչած կարծիքներից ո՞րն էր ամենամոտը անձամբ ձեզ։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։